Համաձայն կառավարության 1231 M որոշման անձը կարող է դուրս գալ հաշվառումից որոշ դեպքերում, այդ թվում մշտական բնակության վայրը փոփոխելիս, որի ժամանակ քաղաքացին դիմում է նոր բնակության վայրի տեղական ռեգիստր նոր բնակության վայրում հաշվառվելու համար։ ՀՀ տարածքից դուրս 6 ամսվանից ավելի ժամկետով բնակության մեկնող կամ 6 ամսվանից ավելի ժամկետով բնակվող ՀՀ քաղաքացին բնակության նոր վայր ժամանելուց հետո կամ բնակության 6 ամիս լրանալուց հետո 15-օրյա ժամկետում դրա մասին գրավոր տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության համապատասխան պատասական հիմնարկին կամ դիվանագիտական ներկայացուցչությանը, որը ՀՀ արտաքին գործերի նախարարության միջոցով տեղեկացնում է կենտրոնական ռեգիստրին։ Կենտրոնական ռեգիստրը տեղեկատվություն ստանալուց հետո 7 օրվա ժամկետում տեղեկացնում է այն տեղական ռեգիստրին, որտեղ նախկինում հաշվառված է եղել դիմողը։ Տեղական ռեգիստրը 3 աշխատանքային օրվա ընթացքում հանում է անձին հաշվառումից, միաժամանակ պահպանելով նրա մասին անհատական հաշվառման տվյալները և հաշվառելով օտարերկրապետությունում նոր բնակության վայրի հասցեով։ Բնակիչը զբաղեցրած բնակերի տարածությունն օգտագործելու իրավունքը կորցնելուց հետո 7-օրյա ժամկետում համապատասխան տեղական ռեգիստրին գրավոր տեղեկացնում է իր նոր բնակության վայրի հասցեն։